Շնորհակալ եմ ձեզ ողջունել Փաստաբանների պալատում։ Այսօր մեզ համար կարևոր օր է։ Համարոտ ներկայացնեմ, թե ինչ ենք ծրագրավորում կատարել։ Փաստաբանների պալատը երիտասարդ փաստաբաններին օժանդակելու ծրագրի շրջանակներում մեր Ֆրանսիայի բարերար պարոն Ռայմոն Եզեգելյանի օժանդակությամբ հիմնել է մի աշխատասենյակ, ապահովել է այդ աշխատասենյակը անհրաժեշտ տեխնիկայով և նախատեսել է 20 փաստաբանի համար գործելու պայմաններ։ Ինչ ենք անելու այդ ծրագրով։ Մենք երիտասարդ փաստաբաններին, ովքեր որ այս տարի ավարտել են փաստաբանական դպրոցը և հաջողությամբ հասել են որակարման քննությունները, նրանցից ընտրելու ենք առնվազն 20-ին և անհատույց տրամադրելու ենք այդ աշխատասենյակը նրանց օգտագործման համար։ Բոլորդ էլ լավ գիտեք, որ որևէ գործ, երբ որ սկզբից նախաձեռնում ես, որոշակի դժվարություններ ես ունենում, վստահորդներ, հաճախորդներ ձեռք բերելու առումով, և ինչու՞ չէ նաև սեփական հեղինակությունը կամ վարկանիշը ձևավորելու տեսակետից։ Այս առումով Փաստաբանների պալատի ստեղծած աշխատասենյակը կլինի, կարծում եմ, բավարար հարթակ այն առաջի մեկնարկի համար։ Քաղաքացական վարչական գործերով էլ է վիճակը նույն կերպ։ Օրինակ 2013 թվականին մենք ունեցել ենք մոտ 300 գործ, այսօր այդ գործերի քանակը 2016-ին 4000-ն անցել է։ Եվ այս պայմաններում մենք ինքներս էլ հասկանում ենք պետության սուղ միջոցները։ Գիտենք, որ նույնիսկ պետությունը այսօր դատավորների քանակի հարցում ապահովում է, որովհետև հասկանում ենք, որ ֆինանսական միջոցները չեն բավականացնի, և մենք ինքներս էլ փաստաբաններով մտածում ենք, թե ինչպես այդ պրոբոնո ծրագրի շրջանակներում նաև այդ բեռը թեթևացնենք։ Այն, որ փաստաբանները սկսել են գիտակցել իրենց սոցիալական պատասխանատվությունը հասարակության հանդեպ, սա ոչ միայն ողջունելի է, այլ սա այն ճանապարհն է, որ մենք անցնելու ենք։ Նորից եմ ուզում կրկնել, որ սա հենց առաջին հայտ, սա ամենևին չի նշանակում, որ սրանով մենք կանգ ենք առնելու, և վստահ եմ, որ մենք միասին կարողանանք պալատի հետ քննարկել, թե հաջորդ քայլերը պրոբոնո համակարգի զարգացման առումով ինչպիսին են լինելու։ Որպես արդարադրության նախարար կարող եմ վստահեցնել, որ իմ կողմից գործադրելու են բոլոր ջանքերը, որոնք անհրաժեշտ են հաջողությամբ պսակելու այս նախաձեռնությունը, այն զարգացնելու։ Եվ մեկ անգամ ևս շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր աջակցեցին այս ծրագրի կատարմանը։ Ծրագրերով ստանում ենք տարբեր տեսակի գրքեր և բաժանում ենք մարդու փաստաբանների, մեր փաստաբանների, մշտապես այդ գրքերի փոխանակումը կատարում ենք։ Պարոն Հարությունյան, վերջերս անդադ դատավոր դատախազ է ձերբակալվում, որպես արդարադատության նախարար դուք դրան ինչպես եք վերաբերվում։ Ես կարծում եմ ցանկացած օրինախաղթ, անկախ նաեւ դատավոր է, դատախազ է կամ զբաղեցնում է շատ ավելի բարձր պաշտոն մեր երկրում, եթե նայենք ռեյտինգի առումով, ես կարծում եմ ցանկացած իրավախախտը պետք է պատասխանատվություն կրի։ Հենց դրանում է իրականում իրավական պետության բունարմատը։ Անկախ պաշտոնից անձը, ով խախտում է կատարել, պետք է պատասխանատվություն կրի։ Եվ դա, կարծում եմ, կամաց-կամաց կարմատավորի մեզանում, որ անպատժելիություն լինել չի կարող։ Ներողություն, պարոն Հարությունյան, վերջերս անդադ մեզահազանգում են դատապարտյալները, հա, հատկապես դատապարտյալների հիվանդանոցից, քանի որ դա գտնվում է արդարադատության նախարարության վերահսկողության ներքո, նշում է, որ համապատասխան պայմանները չկան, շատ վատ պայմաններում են մնում, հա, դատապարտյալները, դուք ինչպես եք այն վերահսկելու, որպեսզի բոլոր հարմար պայմանները ստեղծվի դատապարտյալներին։ Բնականաբար բոլոր խնդիրները չեն կարող լուծվել, բոլոր խութերը չեն կարող լուծվել շատ կարճ ժամկետում, բայց այն, որ այստեղ մշակում են նոր ծրագիր և նոր քայլեր լինելու են, դրանում կարող եք վստահ լինել։ Կարծում եմ մոտակա մի քանի ամիսների ընթացքում մենք կներկայացնենք համապարփակ ծրագիր, թե քրեակատարողական համակարգում առողջապահության հարցերը ինչ ձևով պետք է լուծվեն։ Նորից եմ կրկնում, դրանք թեշտ հարցեր չեն, դրանք պահանջում են նաև ֆինանսական ներդրումներ, որոշ դեպքերում շատ լուրջ, այնուամենայնիվ մենք փորձում ենք գտնել նորովի լուծումներ այստեղ։
նախորդ պրոբացիոն ծառայության մասով ինչ քայլեր եք նախատեսում իրականացնել առաջին հարցը ու երկրորդը բավականին երկար ժամանակ քննարկված այդպես էլ այդպես էլ չընդունվող քրեական դատավարության նոր օրենսգիրքի ուղղությամբ ինչ եք նախատեսում իրականացնել քրեական դատավարության օրենսգիրքը կարծում եմ գտնվում է իր վերջնական փուլում եւ շատ շուտով այն կդառնա ավելի մասնագիտական քննարկման առարկա ազգային ժողովում ինչ վերաբերում է պրոբացիոն ծառայությանը ես կարծում եմ մենք կատարել ենք դեռ առաջին կիսաքայլը ընդհանրապես եւ դեռեւս բովանդակային մասով մեծ հաջողություններ չեն կարծանագրել դա նշանակում է անելիքներ կան պրոբացիոն ծառայությունում կա եւ կադրերի պակաս եւ դեռեւս նաեւ տպավորությունն այն է մենք դեռեւս չենք ստեղծել այն հենքը որը ապահովում է խնդիրների կատարում այսինքն մենք ունենք օրենսդրական խնդիրներ այստեղ մենք ունենք ենթաօրենսդրական խնդիրներ ունենք կրթական խնդիրներ եւ ռեսուրսային խնդիրներ հիմա հարցը թե ինչ քայլեր ենք ձեռնարկելու կարծում եմ քայլերը շուտով ակներով կլինեն դարձյալ արդարադատության ոլորտը ամենակարևոր ասած այդ եղավ արդարադատության ոլորտը շատ արագ բարեփոխել երբևէ հնարավոր չէ երբ խոսում արդարադատության ոլորտի նկատի ունեմ դատական համակարգի նկատի ունեմ արդարադատության նախարարության իրավասության ներքո գտնվող բոլոր հարցերը այնուամենայնիվ կարևորը ունենալ հստակ ծրագիր ներկայացնել այն հանրությանը ունենալ նաև հանրային վստահություն թե ինչ ուղով են գնում եւ ունենալ հստակ ժամկետներ երբ ինչին են հասնելու ես կարծում եմ մեր կարևոր մոտեցումը լինելու է հենց դրանում երբ նախարարությունը հրապարակելու է թե ինչ ժամկետում է պատրաստվում կատարել ինչը եւ ցույց տա որ նա ինչ խոստումը կատարել է